Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, արա լավ սենց չելավ նատուրի, սաղի խոսալու թեման կորոնա վիրուսն է արա, լարի մորացել ենք ես միամսյակի գոյության մասին գոյում ես, այսօր ոպշումը անադարնում ենք միամսյակի հետ կապված անեկդոտներին, գնացինք առաջ. Մարդը գալիք են գնաց մկնիկ, ոպշում այսօր գիշերվանից գիշերները 18 պլյուս ալնելու։ Սկնիկը ֆռում ասում, ոյ տերդ մեռնի, դուր, 18 պլյուս ուր, ըս մկնիկ ես ու դու չէ, դուրսը ջերմաստիճանն է 18 պլյուս լինելու։ Ըս մկինը տղամարդու կյանքում երկու կարևոր ֆունկցիա ունի, հանգստացնի, երբ որ ջղայնացածը, ու ջղայնացնի, երբ որ հանգիստը։ Մեկը ոպշում 5-7 աղջիկա ունենում, ես աղջիկ էքիս մեկ ինգերը մի օր զանգումա տան համարին, հերն ա վեկալում, չի խոսում, ես տղան ասմա, ալո, ձկնիկ ես, դու ես, ես հերը ֆռում ասմա, չէ տղաջան, ակվարիումի տերն ա։ Տղա աղջիկ Facebook-ի փակ պրոֆիլներով իրար հետ խոսում են, որոշում են ժամադրվեն, ես տղան աղջիկան ասմա, լսի, բա որ մենք գնացին ժամադրության, իրար տեսանք, ես ոնց պիտի քեզ ճանաչեմ, որ էդ դու ես։ Սմը լսի, հենց որ մեկին տենաս ու ասես, էրնեք եսի չլնի, ուրեմ հենց էտի ես եմ։ Սմը իսկապես սերը ջերմություն ա տալիս, ստաքացնում ա մեր սրտերը, բայց դե պալտոն մնում ա պալտո էլի։ Ես աղջիկ երեխեն մորը հարցնում ասում ա, մամ, ինչ ա նշանակում հանձնվել, ասում ա, պալես չգիտեմ, մենք կին ենք։ Երկու ընկերուի խոսում են, ես մեկը մեկին ասում եմ, լսի, ես մի ամսյակի կապակցությամբ շատ ծաղիկներ ստացար, ասում եմ, դե մի 80-90 փունջ, ասում եմ, յո, բայց այդքան ինչ արեցիր, ասում եմ, ջնջեցի մեսենջերի մեջից, որ չծանրա բեռնվի։ Երկու բլանզինկա իրար հետ խոսում են, ես մեկը ասում եմ, լսի, քո կարծիքով Անգլիան ա հեռու, թե Լուսինը, ասում եմ, պարզ չի, որ Անգլիան, ասում եմ, էդխի, որտեղ Լուսինը դաժե մեր տնից ա երևում, իսկ Անգլիան չէ։ Երկու ընկեր իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում ա, ախպեր, ոնց որ ծերացել ենք արդեն, ես ու կնիկս մեծացել ենք, ասում ա, էդխի որ, ասում ա, գիշերը նստած խուժան կինո ենք նայում իրար հետ, ու գիտես ամենաշատ ինչը դուրներս եկավ, ասում ա, ինչը, ասում ա, այդ Բաղնիկ Զուգարանի կաֆել Մետլախը։ Երկու ընկերուի խոսում են, ասում ա, աղջի, այդ մարդը տերեկետից սիրում բուկետեր առեք քո համար, ասում ա, ոնց, ի՞նչ բուկետ, ասում ա, կարեք մարշուտքում տեսա, մեկը բուկետը ձեռը գալիս էր, ասում ա, վայ թաղեմ դրա արևը, այսօր առավոտ ա տուն եկել, գիտես։ Սմիլիցեն հարցնում, ասում ա, տիկին, ինչու եք ծեծել ձեր ամուսնուն, ասում ա, որովհետև ընձի ասեց կով, ասում ա, հա որ ծեծեցիր դառար ելնիկ։ Կնիկը մարդուն ասում ա, լսի, ես տոների կապակցությամբ ինձ ինչ ես նվիրելու, ասում ա, կյանքս անմոռանալի գիշեր, ասում ա, դե լավ զզբծիկ սաղատ նույն բանն եք նվիրում։ Ասում ա, կյանքս ես տարի տոների կապակցությամբ ինձ ինչ ես նվիրելու, ասում ա, կով, ասում ա, իխի որ, ասում ա, որովհետև մեռ արանձի կթելով։ Սնգեր անգերոչը ասում ա, ապե, կնգատ ես տոների կապակցությամբ ինչ ես նվիրելու, ասում ա, թելու ասեղ աղբերես, ասում ա, խի որ, ասում ա, որ իրա նվեր տված նասկիները կարի։ Սկնիկը մարդուն ասում ա, այ մարդ, մի բան արա, մեր կյանքը մի քիչ փոխվի էլի, մի ապաղաղ ա դառել, ասում ա, լավ, կնիկ, աշխիկա, ես ամիս ինտերնետը չեմ մուծի։ Երեխեն հորը հարցնում, ասում ա, պապ, բա դու ոնց հասկացար, որ մաման ամենալավն ա ու իրա հետ ամուսնացար, ասում ա, տղա ջան, մերդ, միչև մեր ամուսնանալը, ասես մարդի ութին ինձ նվեր պետ չի, ավելի լավ ա տար ավտոյի յուղը փոխի։ Ասում ա, ես մի ամսյակի ժամանակ մարդկաս մի մասը երջանիկը, մի մասը տղա։ Տոների կապակցությամբ ձեր կանանց նվիրեք այս դիետիկ կթալը։ Տղամարդն ասում ա, իմ կինը իմ կյանքի ուժն ա, իսկ մնացած կանայք իմ թուլությունը։ Ասում ա, անգերուհուս պարտքը փող տվեցի պլաստիկ վիրահատության համար, հիմա չեմ կարում գտնեմ։ Իսկ այշնիկը կին վարորդին կանգնացնում ա, ասում ա, ձեր մեքենան տանում եմ տուգանային, ասում ա, խի՞, ասում ա, որովհետև քշել չգիտես, ասում ա, տունն էլ դաշնամուր ունեմ, նվագել չգիտեմ, էդ էլ արի տար։
ասում է ախպերս ո՞նց ես արա, ասում է անգեր լավ չեմ, հիվանդացել եմ, վարակվել եմ, ասում է հաբեցումից, ասում արա դե ամեն գիշեր խուժան կինո եմ նստում նայեմ երեմ էդ լրբերից մեկից վարակվել եմ էլիք. Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն.